Ժողովուրդ հերթը գրում է երեք ազգային ժողովի նիստերի դալիճում արտառոց դեպք տեղի ունեցավ։ Առաջին անգամ պատմության մեջ տրանսգենդեր մոտեցավ ամբիոնին եւ ելույթ ունեցավ, որից հետո անգամ ծափողություններ հնչեցին։ Սակայն լսումները վարող ազգային ժողովի ԲՀԿ-ական պատգամավոր Նեյրա Զորաբյանը դուրս հրավ իրենց դալիճից Լիլիթ Մարտիրոսյան անուն ազգանունով հանդես եկող անձին։ Նշենք, որ մարդու իրավունքների ազգային օրակարգ ՄԱԿ-ի համընդհանուր պարբերական դիտարկում թեմայով խորհրդարանական լսումներ անցկացնելու որոշումը կայացվել էր դեռ մարտի 11-ին, այսինքն այսքան օր կար այդ ամենը կազմակերպելու համար։ Գրանցումը կատարվել էր օնլայն սկզբունքով, իսկ Լիլիթ Մարտիրոսյանն է ներկայացնում էր իրավունք ուժ ՀԿ-ն։ Նա երեկվա լսումների ներկաների մեջ այլ ընտրանքային սեռական կողմնորոշում ունեցող միակ անձը չէր։ Նրանք մի քանիսն էին և լսումների ընթացքում նույնիսկ սոցիալական ցանցերում ակտիվ տարածում էին այդ լուսանկարները։ Արդեն միջադեպից հետո լրատվական կայքերում տեղեկություն տարածվեց, թե նրան հրավիրողը եղել է Իմ քայլը խմբակցության պատգամավոր Մարիա Կարապետյանը, ինչն ըստ էության վերջինիս կողմից հերքվեց, իսկ Նեյրա Զորաբյանն էլ այս ամենը կազմակերպված էր համարում։ Թերթի տեղեկություններով տրանսգենդերն ունի հենց Լիլիթ Մարտիրոսյան անուն ազգանունով անձնագիր և հենց դրանով էլ մուտք է գործել խորհրդարան։ Հավելենք, որ երեկվա միջադեպը լայն քննարկման առիթ է եղել հենց Իմ քայլը խմբակցությունում, որտեղ ևս Մարիան հայտարարել է, թե նա ոչ մի կապ չունի այդ անձնավորության հետ։ Հրապարակ թերթը գրում է երեկ վարչապետ Նիկոլ Փաշինյանը Երևանից նստեց գնացք և մեկնեց Գյումրի, նրան Գյումրու կայարանում անակնկալ էր սպասվում մարդկանց հոզի բազմություն, որոնք եկել էին ոչ այնքան երկրի ղեկավարին տեսնելու և ողջունելու, որքան իրենց խնդիրները ներկայացնելու։ Արդյունքն այն է, որ նամակների դրցակը չէր տեղավորվում Փաշինյանի թիկնապահների ձեռքերում։ Քաղաքի փողոցներով քայլելուց զգնաբուծ արան ռազմաբազա օդանավակայան այցելելուց հետո նա վերադարձավ մայրաքաղաք։ Գյումրի այցելելուց հետո վարչապետը հավանաբար բանաստեղծության փոխարեն ողբերգություն կգրի։ Կես կատա, կես լուրջ, ասում են գյումրեցիները, ակնարկելով, որ Գյումրից ստացած տպավորություններն էլ Փաշինյանը, ինչպես Ռանչպար գյուղ այցելությունից հետո արեց, չափածոյի է վերածելու։